Բարև ձեզ, այսօր մենք լուծելու ենք այս խնդիրը։ Կարդում եմ խնդիրը։ 5-ի բազմապատի քանի քառանիշ թիվ կա։ Մինչ լուծման անցնելը, խորհուրդ եմ տալիս բաժանորդագրվել իմ YouTube-յան ալիքին, քանի որ նման տեսանյութերի տեղադրումը ալիքում շարունակական է լինելու։ Եվ այսպես անցնենք լուծմանը։ Այս խնդիրը կարելի է լուծել երկու եղանակով, երկու եղանակներին էլ կանդրադառնա։ Առաջին եղանակը կոմբինատորիկան է։ Տեսեք, մեզանից պահանջում է պարզել, թե քանի քառանիշ թիվ կա, որը բաժանվում է 5-ի։ 5-ի բաժանվում են այն թվերը, որոնք վերջանում են կամ 0-ով, կամ 5-ով։ Հիմա, որը կարող է լինել քառանիշ թվի առաջին թվանշանը։ Ունենք 10 թվանշան։ Առաջին թվանշանը կարող է լինել 10 թվանշանների ցանկացած 9-ը։ Ինչու 9-ը, քանի որ 0-ն չի կարող լինել։ Թիվը չի կարող սկսվել 0-ով, հետևաբար 0-ն բացառում ենք։ Այսպիսով, առաջին թվանշանը կարող է լինել 10 թվանշանների ցանկացած 9-ը, գրում ենք 9-ը, բազմապատկած, երկրորդ թվանշանը կարող է լինել 10 թվանշանների ցանկացածը, բազմապատկած 10-ը, երրորդ թվանշանը նույնպես կարող է լինել ցանկացած 10 թվանշաներից յուրաքանչյուրը, բազմապատկած 10-ը, բազմապատկած, իսկ 4-րդ վերջին թվանշանը կարող է լինել կամ 0-ն, կամ 5-ը, այսինքն երկու թվանշաններից ցանկացած մեկը, երկու տարբերակ ունենք, այլ տարբերակ լինել չի կարող, հետևաբար գրում ենք 2-ս, ստացվում է 9-ը, բազմապատկած 10-ը, բազմապատկած 10-ը, բազմապատկած 2-ս, որը հավասար է 1800-ի։ Այսպիսով մենք պարզեցինք, որ գոյություն ունի 1800 հատ քառանիշ թիվ, որը բաժանվում է 5-ի։ Այս խնդիրը կարելի է լուծել նաև այլ եղանակով։ Հիմա վերցնում ենք ամենամեծ քառանիշ թիվը, որը 9999-ն է։ Ամենամեծ քառանիշ թվից հանում ենք ամենափոքր քառանիշ թիվը, որը 1000-ն է։ Այնուհետև գումարում ենք 1։ Սա վերցնում ենք փակագծերի մեջ և բաժանում 5-ի։ Ին 1999-ից հանած 1000 գումարած 1 բաժանած 5 հավասարը 1800։ Ոմանց մոտ կարող է հարցակել, թե ինչու ենք 1 գումարում, 1-ը գումարում ենք, որպեսզի 1000-ը նույնպես ներառվի միջակայքի մեջ, քանի որ եթե մենք 9999-ից հանում ենք 1000, 1000-ը չի ներառվում, բայց 1000-ը քառանիշ թիվ է և բաժանվում է 5-ի, որովհետև ավարտվում է 0-ով։ Այսպիսով սա էլ լուծման երկրորդ եղանակն էր։ Գրենք պատասխանը։ Այսպիսով պատասխան 1800։ Եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք լայք դնել։ Ցտեսություն, կհանդիպենք։